Հավաքվել ենք, որպեսզի հերթական անգամ մեր բողոքի ձայնը բարձրացնենք Եվրամիության դեսպանության շենքի առջև կապված Հայաստանում իշխող ռեժիմի կողմից շարունակական քաղաքական բռնաճնշումների հետ։ Ընդամենը վերջերս մենք ֆիքսեցինք իշխող ռեժիմի կցորդ հանդիսացող դատարանի հերթական ապօրինի որոշումը կապված «Իմն եմ Նիմի» փոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի հետ։ Հիշեցնեմ, որ դատարանը հերթական անգամ ապօրինի կերպով երկարացրեց նրանց կալանքը այս անգամ 3 ամսով։ Քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանը հենց դատարանի դահլիճում հայտարարեց անժամկետ հացադուլ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական բանտարկյալ, ով այս պահին գտնվում է հացադուլի մեջ, եւ կիրակի օրը տեղեկություն տարածվեց, որ նրան տեղափոխել են պատժախույզ։ Սա չլսված եւ չտեսնված բան է, որ հացադուլավոր անձին, քաղաքական բանտարկյալին տեղափոխում են ոչ թե հացադուլավորների համար նախատեսված հատուկ խուց, անհրաժեշտ պայմաններով, այլ տեղափոխում են պատժախույզ։